ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների արտգործնախարարները հանդես են եկել հայտարարությամբ։ Նրանք կոչ են անում տարածաշրջանից ամբողջական եւ արագ դուրս բերել օտարերկրյա վարձկաններին, ինչպես նաեւ բոլոր կողմերին կոչ են անում աջակցել այդ հարցին։ Համանախագահող երկրները Հայաստանին եւ Ադրբեջանին հիշեցրել են միջազգային մարդասիրական իրավունքի պահանջները կատարելու իրենց պարտավորության մասին, մասնավորապես ռազմագերիների փոխանակման եւ դիերի վերադարձի հետ կապված։ Նրանք Հայաստանին եւ Ադրբեջանին կոչ են արել օգտվել ներկայիս գործող հրադադարից համանախագահների հովանու ներքո խաղաղ բանակցություններ վարելու երկարատև եւ կայուն համաձայնագիր կնքելու ուղղությամբ։ Այդ համատեքստում համանախագահ երկրները կողմերին կոչ են անում հնարավորինս շուտ սկսել առարկայական բանակցությունները համաձայնեցված ժամանակացույցով չլուծված բոլոր խնդիրները լուծելու համար։ Ֆրանսիայի ազգային ժողովը այսօր Արցախի հանրապետության ճանաչման վերաբերյալ Ֆրանսիայի սենատի ընդունած որոշումից մեկ շաբաթ անց 188 կողմ եւ 3 դեմ ձայներով ընդունել է բանաձև, որտեղ ընդգծվում է Լեռնային Ղարաբաղի ճանաչման հրատապ անհրաժեշտությունը։ Բանաձևում նաեւ արձանագրվում են Ադրբեջանի կողմից ռազմական ճանապարհով խաղաղության գործընթացը ձախողելու եւ Լեռնային Ղարաբաղում Թուրքիայի աջակցության պահապեկչական խմբավորումների վարձկանների տեղակայման փաստերը։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականը պահանջող քաղաքական 17 ուժերը ստեղծել են հայրենիքի փրկության շարժում եւ վարչապետի միասնական թեկնածու են առաջադրել Վազգեն Մանուկյանին։ Շարժումը իր գործողությունների ճանապարհային քարտեզը կներկայացնի առաջիկա հանրահավաքում։ Ըստ ՀՅԴ Գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանի, Նիկոլ Փաշինյանի համար երկու ճանապարհ կա՝ կամ ինքնակամ հեռանալ, կամ ազգային ժողովում քննարկել պաշտոնանկության հարցը եւ ընտրել նոր ժամանակավոր վարչապետ։ Հասարակական ճնշման տակ պետք է գնա այդ տարբերակին, ասել է Իշխան Սաղաթելյանը։ Վազգեն Մանուկյանը, ինչպես հեսա կլինի հայտարարությունը, մի քիչ առաջ ընկնեմ հայտարարությունից, նշվելու է, որ ինքը որպես վարչապետ ընտրվելու դեպքում կասեցնելու է իր կուսակցական պատկանելիությունը, գործունեությունը, լինելու է ապակուսակցական վարչապետ եւ որոշակի ժամանակ անց պարտավորվելու է անցկացնել արտահերթ խորհրդարանական ընտրություններ, որին ինքը չի մասնակցելու եւ չի աջակցելու որևէ քաղաքական ուժի։ Լուսավոր Հայաստան կուսակցության վարչապետի թեկնածուն Էդմոն Մարուկյանն է վարչապետի պաշտոնը թափուր մնալու դեպքում խմբակցությունը առաջադրելու է Մարուկյանին։ Facebook-ում գրել է խմբակցության քարտուղար Գևորգ Գորգիսյանը։ Նա նշել է, որ նախորդային ընդդիմության միասնական թեկնածուի մասին իրենց տեղեկացրել է Իշխան Սաղաթելյանը, որին իրենք փոխանցել են անցումային վարչապետ կարող է ընտրվել մի մարդ, որը կամուրջները չի այրել կողմերից եւ ոչ մեկի հետ։ Իսկ այդ ընթացքում ադրբեջանցիները փորձում են Հայաստանի տարածքից նորանոր հատվածներ կորզել։ Սյունիքի մարզի տեղ գյուղի ուղությամբ տեղակայված դիրքերին նախորդային ադրբեջանցիներ են մոտեցել, որոնք հայ դիրքապահներին պահանջ են ներկայացրել, թե այդտեղ իրենց դիրքերը պետք է լինեն։ Տեղի համայնքապետ Ներսես Շադունցը Նյուզեեմին հայտնել է, որ հակառակորդի հետ բանակցել է դիրքապահ ջոկատի հրամանատար Արավուսի վարչական ղեկավար Արգամ Հովսեփյանը։ Բանակցելուց հետո ադրբեջանցիները հեռացել են։ Կառավարությունն իր այսօրվա նիստում հաստատել է սեպտեմբերի 27-ին սկսված պատերազմական գործողությունների հետևանքով քաղաքացիական անձանց շրջանում զոհերի ընտանիքներին եւ հաշմանդամություն ձեռք բերած անձանց սոցիալական աջակցության միջոցառումը։ Միջոցառումը վերաբերում է ինչպես Հայաստանի, այնպես էլ Արցախի քաղաքացիներին, սակայն սահմանամերձ համայնքների սոցիալական աջակցության մասին օրենքով միանվագ գումարային աջակցություն ստանալու իրավունք ունեցող անձինք այս միջոցառումից չեն կարող օգտվել։ Սոցիալական աջակցությունը տրամադրվում է միանվագ դրամական օգնության ձևով։ Առաջին խմբի հաշմանդամություն ձեռք բերած անձինք կստանան 3 միլիոն դրամ, երկրորդ խմբի հաշմանդամության դեպքում 2 միլիոն դրամ, երրորդ խմբի հաշմանդամություն ձեռք բերելու դեպքում 1 միլիոն դրամ։ Զոհված քաղաքացիական անձանց ընտանիքներին կհատկացվի 5 միլիոն դրամ։ Այս միջոցառումից օգտվելու համար դիմումը պետք է ներկայացնել էլեկտրոնային եղանակով մինչև 2021 թվականի ապրիլի 1-ը։ Հիշեցնենք, որ խոսքը ոչ թե
զինվորական, այլ քաղաքացիական անձանց շրջանում տուժողների մասին է։ Սյունիքի եւ Գեղարքունիքի մարզերի այն բնակիչները, որոնց անշարժ գույքը վնասվել է հակառակորդի գործողությունների հետևանքով, կստանան դրամական փոխհատուցում։ Կառավարությունը հաստատել է նաեւ միջոցառում, որով ֆինանսական օգնություն կհատկացվի արցախցիներին հյուրընկալած ընտանիքներին։ Այսպիսով սոցիալական աջակցությունը տրամադրվում է ամեն ամիս յուրաքանչյուր հյուրընկալված քաղաքացու համար 30,000 դրամ, եթե հյուրընկալի կացարանը Հայաստանի Հանրապետությունում է, եւ 45,000 դրամ, եթե հյուրընկալի կացարանը Արցախում է։ Ծախսերի փոխհատուցումը ժամանակավոր է 6 ամսով, աջակցությունը տրամադրելու համար պետք է դիմել յուրաքանչյուր ամիս աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարություն։ Կառավարությունն այժմ պատրաստում է եւս մեկ նախագիծ, որով պատերազմին մասնակցած ուսանողների եւ պատերազմին մասնակից անձանց ուսանող զավակների 2020 թվականի երկրորդ կիսամյակի ուսման վարձերը փոխհատուցվում են։ Նիկոլ Փաշինյանի հրաժարականի պահանջով քաղաքացիներն այսօր անհնազանդության ակցիաներ են արել Երևանի փողոցներում, փակելով դրանք։ Փակվել են Երևանի գրեթե բոլոր կենտրոնական փողոցները, ոստիկանները մի քանի տասնյակ մարդու են բերման ենթարկել։ Իմ քայլի падգամավորների տների բակերում արդեն մի քանի օր բողոքի ակցիաներ իրականացնող քաղաքացիները այսօր Լուսինե Բադալյանի բակ էին գնացել, որտեղ միջադեպ է տեղի ունեցել։ Падգամավորի մայրը պատուհանից եռմանջուր է լցրել երիտասարդների վրա, նաև բղավել նրանց վրա։ Լուսինե, դավաճան, Լուսինե, դավաճան, Լուսինե, դավաճան, Լուսինե, դավաճան։ Իշեցնեմ, հենց նոր տեսարության մեջ նույն ինքը Լուլուն, Լուսինե Բադալյանը նշեց, որ ուզում է խոնարհվի Թուրքի առաջ։ Այն Թուրքին, որի դեմ մեր տղեկը 45 օր կռիվ տվեցին։ Գյումրիի երկրորդ դպրոցի տնօրեն դաշնակցական Հովհաննես Պետրոսյանը երրորդ օրն է հացադուլ է անում Շիրակի մարզպետարանի դիմաց, պահանջելով վարչապետ Փաշինյանի հրաժարականը։ Հացադուլին միացել է նաև Տիգրան Չամաքյանը, 2.5 տարվա ընթացքում այնինչ պետականության համար արժեք էր, նա քարը քարին չի թողել, նշել է Տիգրանը։ Ամենը 3 օր առաջ եմ դիրքերից իջել էր։ Մեր զինվորը չի պարտվել, մեր ժողովուրդը պարտված չէ։ Ուղղակի ժողովրդի ու զինվորի թիկունքից էս համաձայնագիրն է։ Ճիշտ են, դերքսեն 25,000 զինվոր ենք փրկել, ես էլ սողին կսեմ, իսկ այդ 5,000-ին ինչի չփրկեց։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հրապարակել է Արցախի դեմ պատերազմում իր զոհերի թիվը, Բաքվի պաշտոնական տվյալով զոհվել է 2783 զինծառայող, ավելի քան 100 զինծառայող անհետ կորած է համարվում, 1245-ն էլ բուժվում է։ Հայկական կողմը հրապարակել է 1746 զոհվածի անուն, մամուլը սակայն գրում է, որ զոհերի իրական թիվը մոտ 5000 է։ Հայաստանում մահացել է եւս 37 կորոնավարակակիր, նրանց ընդհանուր թիվը հասել է 2832-ի։ Անցած մեկ օրում գրանցվել է կորոնավիրուսով վարակվելու 1277 նոր դեպք։ Ընդհանուր թիվը 138508 է։ Փաստացի այս պահին բուժվում է 22448 մարդ։ 94 տարեկանում կորոնավիրուսից մահացել է Ֆրանսիայի նախկին նախագահ Վալերի Ժիսկար դ'Եստենը։ Նա պաշտոնավարել է 1974-ից 81 թվականներին։ 82 տարեկանում կյանքից հեռացել է ավիացիայի ոլորտի ամենահեղինակավոր մասնագետներից Դմիտրի Ադբաշյանը։ Նա եղել է Հայաստանի քաղավիացիայի գլխավոր վարչության ղեկավար, ավելի ուշ գլխավորել է Արցախի քաղավիացիան։ Ամերիկյան դոլարի փոխարժեքը նախորդ օրվա համեմատ աճել է ու կազմել 510 դրամ, եվրոյի փոխարժեքը կազմել է 617, բրիտանական ֆունտինը 683, ռուսական ռուբլունը 6 դրամ 79 լումա։ Դեկտեմբերի 4-ին Հայաստանում սպասվում է առանց տեղումների եղանակ, առանձին հատվածներում կնկատվի մառախուղ։ Երևանում եւս տեղումներ չեն լինի, առաջիկա գիշերը մայրաքաղաքում կլինի -1-ից +1, վաղը ցերեկը 7-ից 9 աստիճան տաքություն։